44-օրյա պատերազմում առաջին հումանիտար հրադադարը հայտարարվեց հոկտեմբերի 10-ին, ժամը 12-ին, պատերազմի 14-րդ օրը, Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ. Ответ на обращение президента Российской Федерации Владимира Путина и в соответствии с договоренностями президента Российской Федерации Владимира Путина, президента Азербайджанской Республики Алиева и премьер-министра Республики Армении Пашиняна, стороны согласились о нижеследующих шагах. Первое. Объявляется о прекращении огня с 12 часов 0 минут 10 октября 2020 года в гуманитарных целях для обмена военнопленными и другими удерживаемыми лицами и телами погибших при посредничестве и в соответствии с критериями Международного комитета Красного Креста. Второе. Конкретные параметры режима прекращения огня будут согласованы дополнительно. Третье. Азербайджанская Республика, Республика Армения при посредничестве сопредседателей Минской группы ОБСЕ на основе базовых принципов урегулирования приступают к субстантивным переговорам с целью скорейшего достижения мирного урегулирования. Четвертое. Стороны подтверждают неизменность формата переговорного процесса. Спасибо за внимание. Надеюсь, что вы адекватно отразите результата нашей сегодняшней работы. Мы с Анажиштей Хаснел Краки Датари, Урувете в Саваки, Ев Тараса Шижани Амар, Ев Лернаин Гарабага Амар, Арчи Хартин, Са Тарцелер Бавакан Лурч Артаравер, Ев Буреве Арачин Тацимаси Хуселя Аранс Авард Нелу. Верчнакет Данилу Айсиревичекин, Ярке Ананаркалинер. Айн инч Еркар Бабакан на Банакцитин ориентацком Менг Гарухатсанг Арзанагрел. Айн Эвур Мес Анражеште Датареснел Кряка. Датареснел Айс Вайрагуцина Айс Патеразма. Սա սկզբում հանրության մեջ մեծ և ոգևորիչ ազդեցություն ունեցավ։ Շատերի համար սա պատերազմի վերջ ազդարարող հայտարարություն էր, իսկ իրականում առաջին և հետագայում մյուս բոլոր հայտարարված ռադաթարները ունենում էին ձևական բնույթ, ամեն անգամ կարծես ինչ-որ բան խանգարում էր։ Ուրեմն մինչև ռադաթարի հայտարարելը, երեկվա ողջ գիշերը անցնող և մինչև ռադաթարը, մարտերը նույն կերպ ընթանում էին և հատկապես թեժեր հարավային ուղությունը։ Ընդհանուր առմամբ հակառակորդը նույն գործողությունն էր փորձում իրականացնել, իր առաջխաղացումը ապահովել, որը կասեցվում էր հայկական զինվաճուժերի կողմից։ Մարտերի ընթացքում հակառակորդը երեկվա և մինչև կեսօրվա դրությամբ տվել է մոտ 200 զո, 3 ATS, 4 ավտոտեխնիկա և մանր այլ միջոցներ։ Ուրեմն հրադադարի հայտարարելուց ժամեր առաջ հակառակորդի գործողությունները ավելի սաստկացել են, ավելի ուշ գնացել են, բայց մեր զինված ուժերը հետ են մղել բոլոր առաջխաղացումները։ Այս պահի դրությամբ հիմնականում հրադադարը պահպանվում է, ինչպես հայտարարվել է ժամը 12:00-ից, չնայած նրան, որ առանձին տեղերում պրովոկացիաներ իրականացվել են և մեր կողմից պրովոկացիաներին պատասխան տրվել են։ Թշնամին շարունակում էր օգտագործել անօթաչուներ անգամ Սյունիքի մարզում։ Չնայած պայմանավորվածությանը տարբեր ինտենսիվությամբ ընթանում էին մարտական գործողություններ, կրկին թշնամու թիրախում խաղաղ բնակավայրերն ու մայրաքաղաք Ստեփանակերտներ։ Իրականում հրադադարի սպասելն անիմաստ էր, քանի որ, ինչպես հետագայում պարզվեց, դրանից օրեր առաջ, հոկտեմբերի 7-ին, Նիկոլ Փաշինյանն արդեն մերժել էր պատերազմը դադարեցնելու առաջարկը։ Այս օրերին թշնամին արդեն խոսում էր Հադրութի գրավման մասին, հայկական կողմը համառորեն հերքում էր։ Հադրութի համար մարտերի վերաբերյալ տարբեր տեղեկություններ և տեսակետներ կան։ Կարծիքներ կան, որ Հադրութը այս մի քանի օրը գտնվել է հայկական կողմի հսկողության ներքո,
Փաստը այդ օրվա նկարված կադրերն են, սակայն զուգահեռ ադրբեջանական դիվերսանտները եղել են քաղաքում։ Արդեն մի քանի օր անց գրաված հադրութից թշնամին տեսանյութ հրապարակեց։ Հոկտեմբերի 10-ին նախկան հրադադարի հաստատումը հայկական կողմի տարածած հաղորդագրության համաձայն հակառակորդը Հադրութ դիվերսիոն ներթափանցման փորձ էր իրականացրել և սպանել էր խաղաղ բնակիչների, այնուհետև կրակի տակ է պահել Հադրութ քաղաքը։ Փաստ է արդեն, որ երբ Փաշինյանը հրաժարվել էր պատերազմը դադարեցնել, այդ ժամանակ Հադրութը չի եղել Ադրբեջանի վերահսկողության տակ։ Զոհերի թիվն էլ շատ ավելի քիչ էր թե քաղաքացիական բնակչության, թե զինվորների շրջանակներում։ Փոքր խմբեր փորձել են ներթափանցել Հադրութ քաղաք, որ եւ այդ ընթացքում հրադադարի հետո մեր կողմից այդ խմբերը չեզոքացվել են, ընթացել են ոչ մեծ մասշտաբային մարտեր։ Այս մասին պաշտպանության բանակը լրացուցիչ հայտարարեց եւ հստակ նշվեց, որ պրովոկացիան կատարվել է մինչեւ հրադադարը, այն հաշվարկով, որ հրադադարը հայտարարելուց հետո որպես փաստ արդեն արձանագրված լինի։ Տեսնենք նաև հոկտեմբերի 10-ի դրությամբ հայկական և ադրբեջանական կողմերի դիրքերը քարտեզով։ Թշնամու Հադրութի վերաբերյալ տարածած տեղեկություններին ի պատասխան Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը շարունակում էր մոլորեցնել հանրությանը և հեգնել Թշնամի պետության ղեկավարին։ Խոջալույից Հադրութին հարվածելու մասին լուրը արդեն ոչ թե սովորական ծիծաղերի լուր է, սա Ալիևի չակերտավոր հաղթանակից հետո արդեն հիվանդ երևակայության նոր ռեկորդ է։ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբում աչքի սելի խաբել են Իլյուշին, քարտեզը սխալ են ցույց տվել։ Հրադադարի պայմանավորվածության օրը Թշնամին տեսանյութեր հրապարակեց հայկական զինտեխնիկայի ոչնչացումից։ Այս ամենին զուգահեռ հանրությանը լրիվ այլ պատկեր էր մատուցվում Հայաստանում։ Դիրքային փոփոխությունները թե առաջ թե հետ շատ տեղերում են տեղի ունեցել։ Ելում եմ այդ հաղթանակի հասկիատելը ժողովուրդնա, բայց կերտողը դուք եք եղել։ Այդ օրը Նիկոլ Փաշինյանը աչքի ընկավ ընդամենը մեկ հարցազրույցով, որտեղ փաստորեն ակնարկում էր պատերազմի ամոթալի հանգուցալուծումը։ Ադրբեջանը հայտարարում է, որ ռազմական գործողությունները կդադարեցնի միայն, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղի կապիտուլյացիայից հետո։